Սովորում ենք շվեդերեն, դասի թեման է խոհանոցում պահպանում։ En matförvaringslåda. Սննդի տարա, En lunchlåda. լանչի տուփ, En matpåse. սննդի պահպանման տոպրակ, En fryspåse. սառցարանի տոպրակ, En plastfolie. պլաստիկ փաթեթ, En aluminiumfolie. ալյումինե, փայլատի թեղ, Ett skafferi. մառան, Ett köksskåp. խոհանոցի պահարան, En kökslåda. խոհանոցի դարակ, En kökshylla. խոհանոցի դարակաշար, En kryddhylla. համեմունքների դարակ, En påsklämma. տոպրակի սեղմակ, Ett diskmedel. ամանների հեղուկ, Ett maskindiskmedel. աման լվացող մեքենայի միջոց, En diskmaskin. աման լվացող մեքենա, En disksvamp. ամանների սպունգ, En diskborste. ամանների խոզանակ, En skurborste. մաքրող խոզանակ, En skursvamp. քերող սպունգ, Ett diskställ. ամանների չորանոց, En diskho. խոհանոցի լվացարան, En diskosil. լվացարանի քամիչ, Ett hushållspapper. թղթե սրբիչ կամ En rengöringsduk. մաքրող կտոր, Rengöringsservetter. մաքրող անձեռոցիկներ, En rengöringsspray. մաքրող սպրեյ, En sprayflaska. սպրեյ շիշ, Gummihandskar. ռետինե ձեռնոցներ, En soptunna. աղբաման, En soppåse. աղբի տոպրակ, Ett återvinningskärl. վերամշակման աղբաման, Ett kompostkärl. կոմպոստի տարա, En sopborste. ավել, En sopskyffel.
Աղբատիակ, En golvtrasa. հատակի շոր, En matförvaringslåda. En sopborste. En sprayflaska. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը։ Անցեք flashcards.luna.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։